Նինոց Մինդայզին կոմիսարիատի բակը մարդաշատ էր, պատճառը մեկն էր, մեկնարկել է գարնանային զորակոչը և մեր շրջանից 16 նորակոչիկներ մեկնեցին զինծառայության, հսկելու երկրի սահմանները հայրենիքի ու հարազատ ժողովրդի դեմ անձնական պարտքը տալու համար։ Պահը հուզիչ էր, հավաքվել էին նորակոչիկների ծնողները, բարեկամները և ընկերները, եկել էին ճանապարհելու հայրենիքի ապագա պաշտպաններին և բարի ծառայություն մաղթելու համար։ Ես ներկայիս ճանապարհում եմ թորնիկի, որ առաջի թորնիկս է, իմ տանս միջի թորնիկն է, շատ սիրելի, ապրումներս չեն գենանակարակրել, որովհետև ամեն միտ կսանգնելուն արդեն մարմնովս սարսուր կասնի, չեն գնանակարակրել, ապրումներս նակարակրել չի կարելի, ցանկանամ, որ երթան խաղաղ ծառայեն հանքիստ, ուրախությունով բարով երթան բարով քան աշկարը խաղաղելի։ Ես նույնպես թորից կճանապարհեմ, երթա առողջ, հայրենիքին լավ ծառայե, ուրախ վեր դառնա, լավ քաջ զինվոր դառնա, պարտադրանա տուն վերադառնա, վերջի թորս է, պատատիկներուն համար դժվար է, բայց ինչ ենիք, թորը շատ քաղցր բան է, աղջիկ ջան, ամեն բան իրեն տեղը ունի, բայց թորը ուրուշ է, տնական թորս է քովիս, մաղթեմ կը իրեն առողջություն, հաջողություն, լավ ուրախ վերադարձ։ Վրաստանի զինված ուժերում ծառայելը սեփական ժողովրդի անվտանգությունն ապահովելը յուրաքանչյուր քաղաքացու սահմանադրական պարտքն է։ Անձնվիրաբար ծառայել հայրենիքին նշանակում է լինել երկրի ու ժողովրդի արժանավոր զավակը։ На данный момент это у нас текущий весенний призыв. Мы отвозим на медицинскую комиссию 16 человек. Они будут служить в Министерстве обороны, эти 16 человек. Мы надеемся, и я желаю, чтобы эти ребята отлично прошли комиссию, то есть оказались здоровыми, полными сил ребят, чтобы они нормально отслужили в своих частях. В течение весеннего призыва у нас много ребят получили отсрочки, воспользовались, например, заплатили за отсрочку и взяли, освободились от армии. Например, что касается работы, могут воспользоваться отсрочкой сельские врачи и сельские учителя. У нас есть тоже такие ребята, которые закончили институты, университеты и сейчас работают в селах. Например, кто-то работает врачом, кто-то сельским учителем. Там. Различные такие есть у нас ребята. На данный момент служат ребята в различных частях, там и в различных министерствах по различным направлениям. Около 15-16 человек уже служат такие ребята. И очень много ребят уже тоже воспользовались отсрочкой по различным статьям. Նորակոչիկները նախ կանցնեն Բուրզննում, որից հետո կսկսեն ծառայել Վրաստանի տարբեր զորամասերում։ Թե ծնողի, թե որդու համար յուրաքանչյուր բաժանում իհարկե դժվար է, բայց նրանցից յուրաքանչյուրը պետք է ապրի այն գիտակցմամբ, որ հայրենիքը նույնպես մեր ոչ թե երկրորդ, այլ առաջին տունն է։ Եթե չկա հայրենիք, չկա նաև հայրենի տուն։ Մեր պարտքն է ծառայել հանուն հայրենիքի, ապահովելով նրա անվտանգությունը։ Բարի ծառայություն քեզ մեր շրջանի զինվոր, բարի վերադարձ։